Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Լենա Նազարյանը 2025 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2024 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժ գույք պատգամավորը հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով մեկ անհատական բնակելի տուն Երևանի Նորք Մարաշ վարչական շրջանում, մեկ բնակարան Կոտայքի Մարտի Առինջ համայնքում և մեկ բնակարան Ծաղկաձորում, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես տարեկան եկամուտ Նազարյանը հայտարարագրել է 10 222 592 դրամ աշխատավարձ Ազգային ժողովի աշխատակազմից, 2 213 865 դրամ եկամտային հարկի վերադարձ Պետական եկամուտների կոմիտեից և 90 266 դրամ տրված փոխառությունների դիմաց ստացված տոկոս ID բանկից։ Պատգամավորը 3 800 000 դրամի չափով հանձնած փոխառություն ունի Անտարեսում։ 2024-ի տարեվերջում նրա բանկային հաշիվներին եղել են 2 742 756 դրամ և 297 եվրո։